ընդդիմությունը ով որ տենց բան ասում, սուտ ասում է։ Որովհետև քրեականորեն նախ բոլոր սուտ ասան է Իշխան Սաղաթելյանը եւ ոչ միայն սուտ ասան է, ես ձեզ ասեմ հետեւյալը, նախ նման հոդված քրեական օրենսգրքում վաղուց կա։ Ասում են իրանցը տարբեր է, ես այդ մասին հարցրեցի։ Բարի գալուստ նոր իրականություն է, ինչ աշխում մերը տարբեր է։ Քրեական նման հոդված կա։ Երկրորդը, միջադեպը սկսվել է նրանից հետո, երբ որ ելույթի ժամանակ Դաշնակցության խմբակցության, արդեն Դաշնակցության խմբակցությունը չէ երևի, Դաշնակցության խմբակցության ներկայացուցիչների մեջ իրար մեջ խոսակցություններ գնում, ինչին ես արձագանքեցի, ասացի, ձեր մեջ դուք իրար հետ ինչ որ չլուծված հարց ունեք, ի պատասխան դրան պարոն Մինասյանը ասեց, ես էլ միկրոֆոնս կարամ միացնեմ եւ խոսեմ, բայց դա չեմ անում։ Դրան ի պատասխան ես խնդրեցի պարոն Մինասյանը նստի, դրան ի պատասխան Գառնիկ Դանիելյանը ասեց, մի նստի արծվիկ, հա, որը իմ մոտ մի քիչ ծիծաղ առաջացրեց, հա, ասացի դե լավ, որ ասում է մի նստի, մի նստի, կամ դու վեր կաց կանգնի, որից հետո ձեր նշած անձնավորությունը սկսեց այնտեղից բղավել, ինչին ի պատասխան ստացավ իր պատասխանը եւ տեղի ունեցավ այդ ընդհարումը, որի ժամանակ այդ ձեր նշած անձնավորությունը հələ մի հատ էլ իր նստատեղից մի քիչ այն կողմ էր գնացել, կարևոր գործով նայում էր այս կողմ այն կողմ, որ հանկարծակի այդ ընդհարումը իրան որևիցե ձևով բան չանի, չհպվի որևիցե ձևով։ Կռվից է վախենում։ Ես չգիտեմ, ես չեմ կարծում, որ սա կռվելու տեղ է կամ կռվի հետ կապված գլուխ գովալու տեղ է, բայց ասենք աչքիս առաջ այն տեսարանը եկավ, որ տենց արագ ոստում էր բանից, դեպի Դաշնակցության գրասենյակ, որպեսզի ոստիկաններից փախնի։ Եկել ես, էդ ինչ պահվածք է, ուզեմ հասկանամ, էլ չեմ ասում, գալիս կնոպկեն սխմում, փախնում են դահլիճից, հա, գալիս են մի հատ է գոռում են, մտածում են պատասխան չեն ստանալու, իսկ այս ամեն ինչը արվում է նրա համար, որպեսզի վաղվա միջոցառմանը ավելի շատ մարդ գնա, հետո դրսից շատ այլ դաշնակցական ընկերներ են եկել, պետք է աշխատանք ցուցադրվի, պետք է ցույց տրվի, թե որ իրավիճակը ինչ լարված է։ Տեսաք, որ որևիցե կապ, որևիցե բովանդակություն, որևիցե բան գոյություն չունի այդ ասածի հետ, սա հերթական սուտն է, հերթական մանիպուլյացիան է, որը լավ է, որը լավ է, որովհետև մարդիկ շատ վաղուց էս ամեն ինչը հասկացել են ու զզվում են իրանցից, զզվում են այդ ստերից, ինֆորմացիան բաց է, ճշմարտությունը շատ լավ բոլորը գիտեն, շատ լավ է, շարունակեն, թող շարունակեն։ Պարոն Նորյան, բայց անհարկի չէ երբեմն ազգային ժողովի նախագահը ընդհատում պատգամավորներին, այդ մասին շատ որ դուք կանոնակարգը խախտում եք, երբեմն ոչ ձեր լիազորությունների շրջանակում պատգամավորներին, հա, միջամտում եք, հայտարարություններ եք։ Ուրեմն տեսեք, ազգային ժողովի նախագահի պարտականությունների մեջ մտնում է բնականոն աշխատանքը ապահովել։ Շատ հաճախ այդ բնականոն աշխատանքը ապահովելու համար պետք է տարբեր ձևերով իրավիճակը իջացնես լարվածությունը, կամ հարվածը քո վրա վերցնես, կամ ինչ որ ձևով այդ լարվածությունը ուղղորդես մեկ այլ ուղղությամբ։ Եվ ներողություն եմ խնդրում, բայց տենց կողքից տենց ալիքները թերթելուց կամ որևիցե այլ գործով ձեռի հետ զբաղվելով ինչ որ տենց գնահատական տալը ես չեմ արդարացնում։ Դա սխալ է։ Ես համարում եմ, որ իմ աշխատանքի շնորհիվ ազգային ժողովը ի հեճուկս այն կանխատեսումների, որը կային 4 տարի առաջ արդեն իսկ, որ ազգային ժողովը չի հաջողելու, որ նիստեր չեն կայանալու, ազգային ժողովը շատ լավ աշխատում է, ազգային ժողովի նիստերը շատ լավ տեղի են ունենում եւ ընդդիմության ամբողջ նպատակը իրանց գոյությունը դահլիճում արդարացնելն է։ Ախր դուք մոռանում եք, հիմա իրանց թվում է, որ մարդիկ էլ են մոռանում, որ իրանք չասեցին, որ իրանք վերադառնում են իրանց օրակարգով։ Սեփական ինչքան ժամանակ է անցել, խնդրում եմ, դուք գրեթե բոլորդ ընդդիմադիր լրատվամիջոցներ ներկայացնող լրագրողներ եք, կասեք 2 տարի անց ո՞րն է այդ ընդդիմադիրների օրակարգը։ Չստացվեց, ֆիքս, չէ, օրակարգը ո՞րն, իրանք ասացին մենք կբերենք ու իրանք կընդունեն, իրանց օրակարգը ո՞րն էր։ Եվ ինչա, դե բերեցին, բերեցին, բայց Լուսինե ջան, նույնիսկ այդ իշխանափոխության օրակարգով իրանք այն ամենաթեժ ժամանակահատվածին, երբ որ, այո, անվստահության նախագիծ չէին բերել, բերել էին հայտարարության տեքստ։ Հիմա ով է ճիշտ ասում, ով է սուտ ասում։ Հիմա պարզ է, որ պետք է արդարացվի իրանց դահլիճում լինելը, եւ այդ արդարացումը առավել եւս ապրիլի 24-ի մոտակայքում այս ձևով է պետք անել, բայց զգուշացնում եմ, չափերը չանցնեն, պատասխանը տեղում է լինելու եւ պատասխանը լինելու է ընտրության միջոցով, պատասխանը լինելու է վերաբերմունքի միջոցով եւ արձագանքների միջոցով։ Ձեր ասածն այն է, որ իրենք չեն ուզում դուք գնաք, իշխանափոխություն չեն ուզում։ Չէ, իրանք ոչ թե չեն ուզում մենք գնանք, իրանք չեն ուզում իշխանություն վերցնել եւ իրանք որտեղ գիտակցում են, որ իրանք դա չեն կարող անել, նախ չեն ընտրվի, իրանք գիտեն, այս հիմա այս իրար մեջ այդ չակերտավոր գզվռտոցը, հա, ներողություն եմ խնդրում այդ բառի համար, որովհետեւ մեկին չեմ ուզում վիրավորել, հա, այդ վեճը, այդ բանավեճը, որ կա գոյություն ունի, այդ ինչի մասին է։ Այս ամեն ինչը ես երեկ ելույթի ժամանակ ասի, հաջորդ ցուցակում հայտնվելու, հաջորդ ցուցակներում հայտնվելու մրցույթը ընդդիմադիր սկսված է, բացված է։ Այսինքն հիմա պետք է ցույց տան, որ իրանք չես տեսնում, որ դուրս են գալի պատգամավորներ կան, որ մի քիչ այնց բանից են խոսում, չես հասկանում ինչի համար է ասում, ում համար է ասում, ոչ, ես պասատ ելույթ եմ ունեցել, բա ես հարցեր եմ տվել, բա ես պետք է մասնակցեմ, կամ այդ գալ կնոպկա սխմելը սենյակից դուրս գալ, ինչի համար է արվում։ Ա, որովհետև Ռոբերտ Քոչարյանը իմ ունեցած տեղեկություններով ջղայնացել է վրա նրա ասել է խի չեք եթում նիստերի, բա որ հարց բարձրանա բան մանդատից զրկելու, կամ եթե դա էլ տեղի չի ունեցել, առնվազն աշխատավարձ ստանալու համար եւ նիստի չգալու համար գալ կոճակը սխմել եւ դա, տեսեք, օրվա մեջ կարող լինի երկու անգամ գրանցում, դահլիճում չլինել, հենց ասում եմ գրանցում է որպեսի բան, սենց կգան, սենց կսխմում են, սենց համազ դուրս են։ Բայց արդար չեք, որովհետև նախկինում, նախորդ նստաշրջանում, երբ որ չէին մասնակցում նիստերին, դուք իրենց բացակայությունների համար իրենց արդեն հարցն էիք բարձրացնում պատգամավորական մանդատից զրկելու։ Հիմա գալիս են գոնե կնոպկան սեղմում են, որ ներկա ստանան, այդ բանից չզրկեք։ Լավ, ուզում եմ հասկանամ, բայց սկզբունքայնություն պետք է լինի, թե չպետք է լինի։ Հիմա մենք դուրս ենք գալի փողոցային պայքար, հիմա մենք վերադառնում ենք դահլիճ մեր սեփական օրակարգով, հիմա մենք մասնակցում ենք ընտրություն բաներին, նիստերին, բայց դահլիճում չենք գնում, լավ, գալիս ենք, բայց հարց ու պատասխանին չեն գալիս, բայց չէ, այս ինչ ա, ուզում ասեմ, իրանք կներեք, էլի ինձ միշտ հետաքրքիր է, հիմա որ գնան ընտրությունների, նոր ընտրությունների ժամանակ, գնալու են ասելու են մեզ ընտրեք, բայց մենք դահլիճ չենք եթալու, եթե ընդդիմություն լինել, հա։ Պարոն Սիմոնյան, քաղաքացիական պայմանագիրը Այսինքն դուք նեղվում եք, որ չի հաջողվում Նիկոլ Փաշինյանին հեռացնել ընդդիմության կողմից, ձեր խնդիրը Նիկոլ Փաշինյանին հեռացնելն է, որը չի հաջողվում ընդդիմությանը։ Չէ, եւ մեր խնդիրը այն է, որ մենք նորմալ ընդդիմություն չունենք, որտեղ իշխանությունը, որը որ նորմալ ընդդիմություն չունի, պրոբլեմա վատ է։ Այդ լճացման, այդ լճացումը եւ դա պրոբլեմները առաջացնում հենց իշխանության ներսում։ Նորմալ ընդդիմությունը լինի Ձեր քննադատող պատկերացրած միշտ ասում եք, նորմալ ընդդիմությունը ո՞րն է, ինչ պիտի որ անի գա նորմալ աշխատի, գա աշխատի, այնց հարցադրումները։ Տեսեք, օրինակ, նախագիծ են բերում, ասում են, լինում է, լավը չի, այո, չեք լինում, չէ, քվեարկում, լինում է, չեք անցկացնում։ լինում է, ոչ, եղել է նույնիսկ այս գումարման ժամանակ, նախ եթե անենք այն 2 տարին, որ չեն եկել, ու այն 1.5 տարին, որ կիսաթիմապարատ գալիս են, ու այն կես տարին, որ հանձնաժողովների ղեկավարների եւ ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնը չեն վերցրել, նույնիսկ այս պարագայում եղել է բան, որ առաջարկել են եւ մենք ընդունել ենք եւ իրանք էլ են արձանագրել։ Չէ, տենց չի, եւ եթե նայեք ստատիստիկան, տենց չի։ ԿՊ խմբակցությունը մերժեց Անդրանիկ Քոչարյանի հարցով էթիկայի հանձնաժողով ստեղծելու, ով, ինչպես գիտենք, անվայելուչ խոսքեր էր հղել լրագրող Հռիփսիմեին։ Սա ըստ էության անպատժելիությունից չի խոսում, որ պատգամավորները կարող են, հա, իրենց թույլ տալ վարքագծի կանոնի խախտում լրագրողների նկատմամբ եւ մնան անպատիժ։ Մենք այլ կարծիք ունենք դրա հետ կապված, մենք կարծում ենք, որ նախ եւ առաջ այդ միջադեպին անդրադառնալով պետք է ասեմ, որ այդ միջադեպի այն ամենասկզբնաղբյուրը նա, որ այն անձնավորությունը Կանադայի քաղաքացին, որը որ փողոցում էր, վիրավորում էր, վիրավորանք էր հնչեցնում, օրինակ իմ ընկերներից մեկի հասցեին, Ազոյան Հովհաննեսի հասցեին, որին որ որևիցե մեկը հանձնաժողով ստեղծելու եւ դատապարտելու ձայն չհանեց։ Ինչի հայտնի դերասանն է, այսինքն եթե պատգամավոր չի, իրան կարելի է ինչ ասես ասել, կամ լրագրող չի, չէ, մի րոպե, բայց դուք Տիկին Ջեբեջյան ջան, դուք ձեզ ասում է բերանդ մաքրի այդ Սատանայի անունը մի Հա, այդ սատանայի անունը մի դուք։ Հովհաննես Այդ տղան, Ազոյանը թող ես ներողություն եմ խնդրում, ներողություն։ Այդ դուք Հովհաննես Ազոյանը հայտնի դերասան է, շատերի կողմից սիրված, ինձ հետ էլ շատ մոտ հարաբերություն է, իմ ընկերներից է, իմ ընկերն է Հովհաննեսը։ Բա այդ ընթացքում, բա այդ ամեն ինչը վիրավորական չէր եւ մենք դրան որևիցե ձևով Ներողություն խնդրել։ Եւ լսեք, այդ ամեն ինչը վիրավորական չէր եւ մենք դրան չենք անդրադառնում, բայց սրան անդրադառնում են։ Հիմա որոշումը հետեւյալն է, որոշումը հետեւյալն է, որոշումը հետեւյալն է, որը տեսեք, դա իր խնդիրն է, չի օգնելու իրան Աստվածաշունչը, Աստված իրան ու իր ղեկավարներին շատ վատ պատժելու է, դա իմ կարծիքն է։ Չէ, իրան դժվար օգնի, սատանաներին եւ Աստծուն ուրացողներին չի օգնում։ Եվ ձեզ ասեմ, որոշում է կայացվել, որ ստեղծվելու է, արդեն այդ որոշումը կա, որ ստեղծվել է մշտական էթիկայի հանձնաժողով, որը որ նման հարցերի քննմամբ կզբաղվի ազգային ժողովում, այսուհետ լինելու է նման հանձնաժողով։ Որը, տեսեք, խնդիրը կայանում է նրանում, որ մենք էլ ենք հիմա այս պահին համարում, որ ժամկետը վաղուց բաց թողնված է, եւ մենք դա խնդիր ենք համարում եւ առավելագույն ամենաարագ ժամկետներում այդ հանձնաժողովը ստեղծվելու, մշտական հանձնաժողովը ստեղծվելու շատ լավ առիթ է, իմիջիայլոց, դրա ստեղծման համար մեզ պետք է նաև ընդդիմության համաձայնությունը։ Հիմա եթե ընդդիմության համաձայնությունը կա, ես ենթադրում եմ, որ այնուամենայնիվ այդ համաձայնությունը կլինի, մշտական էթիկայի հանձնաժողով կստեղծվի, որտեղ կքննվեն բոլոր նման հարցերը։ Բայց մեկը մյուսի հետ ինչ կապ ունի։ Հիմիկվա գործող Տիկին Ջեբեջան, Տիկին Ջեբեջան, տեսեք, տեսեք, տեսեք։ Կավարտեմ, ստեղծվում է ըստ միջադեպի, չէ՞, միջադեպի առիթով։ Հիմա միջադեպի։ Ես ձեր հետ համաձայն եմ։ Ես ձեր հետ համաձայն եմ։ Ես ձեզ հայտնում եմ այն, ինչ որ որոշվել է խմբակցության նիստի ժամանակ։ Ես չեմ ասում սա ճիշտ է, սա սենց պետք է։ Ասում եմ հետեւյալ որոշումն է կայացվել, որ հաշվի առնելով, որ օբյեկտիվորեն շատ բաներ միանշանակ չեն, հա, եւ սկզբնաղբյուրին էլ անդրադարձացի, որոշում է կայացվել չստեղծել, բայց միևնույն ժամանակ հաշվի առնելով հաճախակի կրկնվող բանը ստեղծել մշտական հանձնաժողով։ Ես ձեզ հայտնում եմ այն ինչ որ քննվելու են, օրինակ, այս դեպքը քննվելու է։ Չէ, ես չեմ կարծում, որ հետադարձ ուժով մենք պետք է դնենք ինչ-որ բան քննելու։ Պարոն Սիմոնյան, մի հարցը ոչ այդ օրակարգի հետ կապված է։ Կվերադառնանք։ Որոշ լրատվականներ տեղեկություն տարածվեց, որ ընդդիմադիր որոշ ուժեր մարզերում, այնուհետև տեղափոխելու Երևան, որոշում են կայացրել բախումներ հրահրել, այնուհետև քաոս ստեղծել երկրում։ Կարող ենք ասել մեկնարկը այսօր ազգային ժողովում տրվում է։ Դե ես ձեզ ասացի, որտեվ հիմա շատ մարդ է եկել, շատ մեր սփյուռքահայ եղբայրներ, քույրեր են եկել Հայաստան, եւ իրավիճակը արուն է բացվել, հերթական թեժ ժամա ձմեռ հավաքածուն է հիմա ցուցադրվելու ամենայն հավանականությամբ, չեմ բացառում, բայց կրկնում եմ, թող փորձեն եւ պատասխանը բնական է օրենքի շրջանակներում ստանալու են, ինչպես նաեւ քաղաքական մակարդակով շատ լավ պատասխան կստանան, իրանք դա գիտեն։ Ընդդիմադիրներն ասում են, որ Ալեն Մի րոպե, մի րոպե, մի րոպե, վերջ, վերջ։ Ուղղակի այս հարցին է վերաբերում, ասում են, որ նիստը դուք վարելիս արդեն սադրում եք իրենց, այսինքն դուք եք այդ բախումների գլխավոր դերակատարը, անգամ Ղալումյանը, որը առաջինը ձեռնամարտին բռնվեց, ասում է, չէ, Ալեն Սիմոնյանն է, դուք ձեր վրա եք վերցնում այդ բախումների պատասխանատվությունը։ Չէ, որ ուզենամ սադրեմ, կսադրեմ, բայց չէ, դրա կարիքը չկա։ Դե գիտես ինչ, եւ ես ասացի, սնանկ է, ասելիք չկա։ Ինչ պետք է խոսա ընդդիմությունը։ Ժողովուրդ, եկեք ծուռը նստենք, դուսը խոսենք, հա, ժողովրդական խոսքով ասած, հա։ Տեսեք, եկեք պատկերացնենք մի իրավիճակ, որ չակերտավոր Ալեն Սիմոնյանը չի սադրում, հա։ Ինչ ա լինելու դահլիճում։ Ոչ մի բան։ Բովանդակություն չկա։ Քրիստինե Վարդանյանը երբ որ սուր Բովանդակություն չկա, բովանդակություն չկա։ Բովանդակություն չկա։ Տեսեք, Քրիստինե, նախ ով ասաց, որ լավ ելույթ է, այդ որ դուք ձեր պուճուր շրջանակով եւ Քրիստինե Վարդանյանը իր պուճուր շրջանակով սենց պուճուրիկ դրոշներով ասում են, այո, այո, դուք շատ լավն եք, մենք էլ ունենք տենց մարդիկ, ովքեր մեզ են սատարում։ Խնդիր չի։ Բոլոր իրանց, բայց բացի այդ պուճուր փուչիկներից, հա, մոլորակներից, հա, գոյություն ունի օբյեկտիվ իրականություն։ Ի՞նչն էր իրա, ասենք, ես օրինակ այդ ելույթից շատ վրդովված եմ, որ ես չեմ սիրում, բոլոր նորմալ, կարծում եմ, հայերը նման բան չեն սիրում, երբ որ օրինակներ են բերում մարդկանց երեխաների զոհվելու, ընտանիքների անդամների, հայրերի կամ որպես, ես չեմ սիրում, ես չեմ ընդունում, քաղաքական գործիչ եթե ասելիք ունի, տեսել եք, ես երբևիցե ինձ թույլ տամ ամենավատ վերաբերմունք ունեցող քաղաքական գործչի երեխայի մեռնելու մասին բան խոսամ։ Տեսել եք, ես տենց բան ինձ թույլ տամ, որպեսզի իր խոսքը բան, ես ներողություն եմ խնդրում, ես ներողություն եմ խնդրում։ Դե բայց ասում է պետք է երեխան, ասում է ինքը իր երեխան զոհվել է, որ ինքը կա։ Ես այդ ինչ խոսալու ձև է։ Այդ լավ ելույթ չի, այդ վատ ելույթ է։ Այդ վատ ելույթ է։ Գիտեք, տենց մի հատ ասացված կա, ասում է, մեկը տուն, կարծեմ ասել եմ ձեզ, մտնում է տուն, ասում է, թագավորը հետս խոսեց, ասում է, ինչ ասեց, ասեց, սրիկա, փախի ստեղից։ Հիմա այդ լավ ելույթ չէ, դա վատ ելույթ է եւ աչքի է ընկել ոչ թե բովանդակությամբ, ասում կամ ասում է, բանա, Հայաստանի տարածքներից գյուղերը հանձնեցին։ Դա կատարյալ սուտ է։ Հայաստանի Հանրապետության տարածքներից ոչ մի բան չի հանձնվել։ Դա սուտ է։ Լավ ելույթ էր։ Ինչ էր լավ ելույթ։ Ինչով էր իրավիճակը։ Ձեզ որ չցավացնել, դուք ձեր Ախր ցավացնելը, տեսեք, տեսեք, ցավացնելը, ասեցի, իմ ընտանիքին են կպնում, իմ երեխային են կպնում, ես երեխա ունեմ, այսինքն, որ երեխայիս կպելա ցավացելը, ես ջղայնացել եմ դրա վրա եւ իրեն արձագանքել եմ, էդի լավ ելույթ, հա։ Ուզում եք տենց, ես ինձ թույլ չեմ կարող տալ որևիցե մեկի երեխայի կամ ընտանիքի մասին տենց ելույթ ունենամ։ Ուրեմն ես վատ եմ ելույթ ունենում, սաղից էլ լավ եմ ելույթ ունենում, առանց որևիցե մեկի ընտանիք մտնելու։ Կամ Գեղամը Մանուկյան, իրա շեֆի պես տրուսիկով նկարվել է, այդ իրանց իրա շեֆն էր նստած ձեր հարցազրույց տալուց, տրուսիկներից խոսում, տրուսիկներից սենց։ Թող գնա, այդ իրանց, չեք հիշում, որ Քոչարյանը ասում էր՝ տրուսիկների մեջ մանեկեք։ Կգնաք, կնայեք, կհիշեք։ Չէ, ասուլիսի ժամանակ։ Այդ իրանց մակարդակն է։ Հուշկու բանը, հակահարված ընդդիմության կողմից ռեժիմը խուճապի մեջ է։ Լավ էլի 20 տարի ընդդիմություն ենք եղել, գիտենք, թե ընդդիմության սխալների ցիկլը, որով հիմա իրանք անցնում են, թե որ ինչ պիտի անեն։ Պարոն Սիմոնյան, մի հարց, ոչ այս օրակարգի հետ կապված, մի ամիս, գրեթե մեկ ամիս է Ադրբեջանը կրակում է։ Թիրախային, ինտենսիվ վերջին օրերին շատ, ինչ է Ադրբեջանի ուզածը, եթե խաղաղության պայմանագիրը ավարտված է, երկու կողմը հաստատում է, ինչ է հիմա ուզում Ադրբեջանը, ինչու է կրակում։ Հարցրեք Ադրբեջանի հետ աշխատող ընդդիմադիր գործիչներին, իրանք շատ լավ ասում են, թե Ադրբեջանը ինչ ա ուզում, հետո մեղադրում են մեզ դրա կատարման մեջ, հետո ասում են, որ ընդդիմությունը, բանը, Ադրբեջանը կրակում է, ուրեմն ամեն ինչ ձեր մոտ չի ստացվելու։ Լոգիկ տրամաբանությունը հուշում է, որ դրա պատասխանը եւ հասցեատերը այն գործիչներն պատասխանատուն իշխանությունն է, պարոն Սիմոնյան, Ադրբեջանի կրակոցների պատասխանը։ Ոչ, իշխանությունն է պատասխանատու ասելու, թե ինչու։ Հարգելիս, դուք հարցրեցիք, ասիք ինչու, չէ՞։ Այո, ինչու, որտեղ դուք եք բանակցում։ Կրկնում եմ, կրկնում եմ, ինչու հարցի պատասխանը թող տան այն մարդիկ, ովքեր իրանց հետ աշխատում են։ Ոչ, այ այդ հարցին, այդ հարցի ոչ, բանակցությունները փակուղում չեն, ոչ, քննարկումները շարունակվում են, բանակցությունները փակուղում չի հայտնվելու, եւ պատերազմի հավանականությունը որևիցե ձևով, որևիցե քայլով չի ավելացվելու եւ չի ավելանալու։ Բացատրությունը ո՞րն է, պարոն Սիմոնյան։ Լավ, դուք ուղղում եք սլաքներ ուրիշ տեղ, բայց բացատրությունը ո՞րն, իշխանությունը ունի բացատրություն դրա համար, ինչու է կրակում։ Հարգելիս, բացատրությունը հետեւյալն է, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր օրակարգը, որը խաղաղությունն է, իրականություն դառնա։ Թե այնտեղ կրակեցին, չկրակեցին, այո, դրանք բաներ են, որոնց մենք ուշադրություն ենք դարձնում, որոնց հետ կապված հետևություններ ենք անում, բայց մեր նպատակը ես ձեզ արդեն ասացի։ Այսինքն անհանգստություն չունի իշխանությունը, որ կարող է էսկալացիա լինի, որ կարող է այս կրակոցները ռազմական գործողությունների վերածվեն։ Կարա ոչ մի կրակոց չլինի եւ էսկալացիա լինի, եւ դրանով չի պայմանավորված, կա հիմնական պրոցես։ Այդ հիմնական պրոցեսին հետևելով եւ այդ հիմնական պրոցեսը տանելով է, որ դու կանխում ես կամ կանխատեսում ես նման բաներ։ Մինչեւ 2018 թվականը բավականին շատ կրակոցներ են եղել, բայց պատերազմ չի եղել։ Մինչեւ 2018 թվականը, չեմ կարող հիմա թիվը կոնկրետ ասեմ, բայց բազմաթիվ մահեր են եղել սահմանին, բազմաթիվ կրակոցների հետևանքով, բայց այլ իրավիճակ ա եղել։ Հիմա ունենք իրավիճակ, երբ որ կա համաձայնեցված փաստաթուղթ։ Ես նաև Պետերբուրգում փոքր առանձնազրույց եմ ունեցել Ադրբեջանի ազգային ժողովի նախագահի հետ, եւ պետք է ասեմ, որ ես իմ տպավորություններով ես կարծում եմ, որ որևիցե փակուղու մասին պետք չի խոսալ, չի կարելի խոսալ, եւ գործընթացը նաև ադրբեջանական կողմին է ձեռ տալիս, որ գործընթացը հնարավորինս արագ ավարտին հասցվի, որով մենք զբաղվում ենք, անկախ նրանից, եթե նույնիսկ մի կրակոց էլ չլիներ, այդ նույն տրամաբանությունն է։ Պարոն Սիմոնյան, ազգային ժողովում մի միջադեպ էլ եղավ։ Չէ, տենց հանդիպման մասին չի խոսքը, մենք ժամերով նիստի ենք մասնակցել եւ իրար կողք նստած ենք եղել, հա, եւ տարբեր հարցեր ենք քննարկել, տարբեր հարցերի շուրջ խոսել ենք։ Մենք պայմանավորվել ենք, որ հրապարակային սրա մասին չենք խոսելու, եւ ես չեմ ուզում սրա մասին հրապարակային խոսեմ, առավել եւս որևիցե նոր եւ դարակազմիկ բան չկա, էլ չեմ ասում, որ այդ ֆորմատում մենք որևիցե բան ոչ որոշում ենք, ոչ որոշելու մոտ խոսակցություն ա տեղի ունեցել, բայց շփումը, ես շփման տպավորությունով եմ ձեր հետ կիսվում, ինչպես նաև մեր երկու, այսպես ասած, կոլեկտիվների շփման մասին, եւ Առաջիկայում հանդիպում նախագահ։ Ես նման հանդիպման մասին որևիցե բան տեղեկություն չկա այս պահին։ Պարոն Սիմոնյան, Ազգային ժողովի միջադեպ էլ եղավ Խաչատուր Սուքիասյանի եւ Նարեկ Կիրակոսյանի միջեւ լրագրող։ Խաչատուր Սուքիասյանը հաճախ է այսպես շատ բուռն էմոցիոնալ վիճակում գտնվում, գոռգոռում, ձայնի տոնը բարձրացնում, բայց այդ կոնկրետ այդ հարցազրույցի ժամանակ Նարեկ Կիրակոսյանը դեռ որևէ հարց անգամ չէր հասցրել հնչեցնել։ Դուք դատապարտում եք Սուքիասյանի նման պահվածքը եւ առհասարակ ինչ գնահատական կտաք այդ միջադեպին։ Չէ, չեմ դատապարտում։ Ես դատապարտում եմ կպչուն վերաբերմունքը, ես դատապարտում եմ մարդկանց այն բանից հետո, երբ որ ինքը հայտարարում է, որ ինքը այնուամենայնիվ չի ուզում հարցազրույց տա, այլ նյարդայնացնելը, հունից հանելը եւ դրա շուրջ լուր ստեղծելը։ Այսինքն այդ լրա լուրը ո՞րն էր, որ կարելի է մարդուն գնալ կնել, այս անընդհատ սենց բզբզել, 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 մինչև ինքը ասի՝ մի արա, ասեք, ահա, լրագրողը հարձակվեց Ալեն Սիմոնյանի վրա, դուք դատապարտ, ոնց կարելի էր տես բան անել։ Կամ հակառակը, կամ յուրաքանչյուր պարագայում ճիշտ Ալեն Սիմոնյանը, որտեվ տենց ավելի շատ կկարդացվի։ Դա նորմալ եք դուք համարում։ Չեք պատկերացնում լրագրողի գործառույթը պատասխան ստանալն է պաշտոնյայի։ Հարգելիս, ախր պատասխան պատասխան լսեք, պատասխան ստանալը ու մարդուն, ասենք, նյարդայնացնելը, դրանք տարբեր բաներ են։ Հարգելի, ինչ նշանակում թող չնյարդայնանան, բայց ես ներողություն եմ խնդրում, չվիրավորվեիք, երբ որ Անդրանիկ Քոչարյանը ձեզ բան ասեց, ինչի վիրավորվեցիք։ Եթե լրագրողը վիրավորի, խնդրեմ։ Ներողություն, այսինքն եթե Քոչարյանը Անդրանիկը դա չասեր, ուրիշ մարդ ասեր, չէիք վիրավորվելու։ Չէ, ասում եմ, եթե վիրավորել լրագրողը, Չէ, չէ, ախր դա շատ սուբյեկտիվ բան եք ասում, ասում թող չնյարդայնանա։ Ասենք մոտիկանում եք, անընդհատ տենց հանդուրժող լինի։ Լսեք, դե հա, այսինքն ներողություն, այսինքն ինչ է, այս բղավեց, ասեց ինձ հանգիստ թող։ Գիտեք, մենք մի հատ հարևան ունենք, էս էլ ասեմ ու վերջացնենք։ Լավ, եկեք, ես վստահ եմ, որ մեր հեռուստադիտողներին այս հարցը այնքան էլ հետաքրքիր չի, եկեք հումորով ավարտենք։ Մենք մեր առաջի հարկում մի հարևանուհի ունենք, որը իր ամուսնու հետ բաժանվելուց հետո իր ամուսնուն բանով, անձրևանոցով ծեծում էր եւ գոռում էր օգնեցեք, բայց ինքն էր հարվածում։